Այսօր Ադրբեջանի սանձազերծած պատերազմի 18-րդ օրն է, անցած գիշերվա ընթացքում Շահումյանի Մարտակերտի Հադրութի շրջանների ուղղությամբ տարբեր զինատեսակներից թիրախավորվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, ըստ որի հոկտեմբերի 14-ին ադրբեջանական զինված ուժերը թիրախավորել են Հայաստանի տարածքում Քարվաճարի հետ ժամանակից գոտում մարտական հերթապահություն իրականացնող մարտական տեխնիկա, ընդհանրապես ենթադրությունների հիման վրա, թե իբր այդ տեխնիկան պատրաստ է եղել ծալ Ադրբեջանի քաղաք բնակավայրերին։ Այսուհետ Հայաստանի զինված ուժերն իրեն իրավունք է վերապահում թիրախավորել Ադրբեջանի տարածքում ցանկացած ռազմական օբյեկտ կամ տեղաշարժ։ Ռուսաստանի արտգոստնախարար Սերգեյ Լավրովը խոսել է Արցախյան խնդրի քաղաքական կարգավորման մասին։ Տարբերակավոր մշակել են համանախագահները ու մնում է բանակցային սեղանին Ղարաբաղի շուրջ շրջանների փուլային աստիճանական ազատագրումն է Ղարաբաղի անվտանգության երաշխիքների պահպանմամբ։ Մինչև Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշել է Հայաստանի եւ Ղարաբաղի միջև ուսալի կապի ապահովմամբ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերի ընթացքում ասել է, որ Ադրբեջանի 7 տարածքներից 5-ի հանձնումը, ապա մնացյալ 2 տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույցը, ինչպես նաև արձանագրում է ԼՂՀ, որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում անընդունելի է։ Ընդ որում, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշտումը որևէ պատճառահետևանքային կապի մեջ չպետք է լինի տարածքների հանձնման process-ի հետ։ Այսինքն տարածքները պետք է հանձնվեն ոչ թե կարգավիճակի, այլ հաղաղության դիմաց։ Հակառակ դեպքում Ադրբեջանը սպառնում է պատերազմով լուծել հարցը։ Մեր կառավարությունը հրաժարվել է նման ձևով հարցի քննարկումից։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ուղերձով դիմել է ժողովրդին, դիմելով Սփյուռքում եւ Հայաստանում ապրող Ղարաբաղցիներին նա շնորհակալություն է հայտնել նյութական աջակցության համար եւ նշել, որ նրանց ոչ միայն նյութական, այլ ֆիզիկական մասնակցության կարիք կա։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդը հայտարարություն է տարածել, որում նշվում է, որ Ֆրանսիայի ազգային ժողովը ներկայացվել Արցախի հանրապետությունը ճանաչելու մասին օրինագիծ։ Բաքվի արձագանքը չի ուշացել։ Ալիևը հայտնել է, որ Բաքուն կխզի կապերը Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչած ցանկացած երկրի հետ։ ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանն այսօր տեղեկացրել է, որ կորոնավիրուսի պատճառով դպրոցական արձակուրդները կմեկնարկեն հոկտեմբերի 15-ից։ Դասերի վերսկսման ձևի մասին որոշումը կկայացվի 2 շաբաթից, ինչը ենթադրում է, որ հնարավորության դեպքում զգալի պետք է համանափակվի աշակերտների տեղաշարժը եւ շփումը։